sjál pět na vodvac gskas, bát mě Jisusi, bát mě Jisusi, korsen cuca, cura futjunt kovpas, bát mě Jisusi, miaň, bát mě Jisusi, bát mě Jisusi, sírov parega meán, čega ungér gam jech bajra nordman, bát mě Jisusi, miaň. Arcunk netka, baze nara dore, bát mě Jisusi, bát mě Jisusi, mech gerun isza zuk, Jisusi, miaň. Bát mě Jisusi, bát mě Jisusi, siro parega meán, čega Genank Jesus in Batmel, Amen Pan. Ja weiß er war mehr in Terzuma, Samos Karasum Vetzne. Jetzt ist er zum Kerunik, mir als in Panan, Gevgar Tank Samos Karasum Vetz. Als Bat mehr aber wenn du so rutschne, ne rutschne rumetsch, mischt Badraste Oknelu. Anora mal bitte zu wachnank, te wir gir pochbi, u lerner zogun mech der Zekbin. Թեև անոր ջուրերը քորան ու բղդորին, լերները թողան անոր ուրենալովը, քեդիմ վտակները պիտի ուրախացնեն Աստծո քաղաքը, բարձրելույն սուրբ բնակարանները, Աստված անոր մեջ է, անիգա պիտի չսասանի, Աստված անոր պիտի օգնե արդուն գանուխ, հեթանոսները կխրովին, թակավորությունները կշարժին, բարձյալ իր ցայնը կուտա երկիր կհալի, զորաց Տերը մեզի հետ է, Հագոպին Աստվածը մեր ավավենն է։ Եկեք ու տեսեք Տերոջ գործերը, որ ավերումներ հրավ երկրի մեջ, պատերազմները կթաթարեցնե, մինչև երկրի ծայրը, աղեղը գոդրդե ու նիզակը կչարթե, կարքերը գրագով կայրե։ Հանդարտ կեցեք ու դե կիցեք, թե ես եմ Աստված։ Հեթանոսների մեջ պիտի փարսանամ, երկրի վրա պիտի փարսանամ։ Զորաց Տերը մեզի հետ է, Հագոպին Աստվածը մեզի ավավենն է։ Այո, դեր զորաց դերը այսօր մեզի հետ է, և մենք այսօր վստահ կրնանք արդասանել այս պարերը գիտնալով, որ դու մեր հետ ես, խոստացած ես մեր հետ լալ, գաբրիս մեր մեջը, և գիտենք մեր փորձառության են վայելած ենք քո ներկայությունդ, և կրնանք կսել զորաց դերը մեզի հետ է, Հագոպին Աստվածը մեր ապավենն է։ Ով դեր օգնե մեզի հանդարտ գնալ և գիտնալ և սկալ քո ներկայությունը մեր կյանքի մեջ, որովհետև շատ անգամ դու մեր հետն ես, բայց մենք քեզի հետ չենք, որովհետև մեր աչքերը, ականջները ուրիշ տեղեր են և ուրիշ տեղեր են կսպասենք պատասխաններ կամ օգնություն։ Այո, դեր մեր օգնությունը միայն քեզ մե է և մենք քեզի կդիմենք այսօր անգամ ևս մեր բոլոր դժվարություններում մեջ, մեր նեղություններում և ամեն տեսակ հարցերը, որ ունինք մեր կյանքերը ներս, ինչպես երկեցինք, այսօր կբատմենք քեզի և կբերենք քո աթոռի դարչև, քու ոտքերուտքով կծկենք, որ դու անոնք առնես և լուծես, ով դեր քու կամքի համաձայն, և մեզի անոր փոխարեն օգնե, որ հանդարտության մեջ տեսնենք քո մեծությունդ,
կուզորությունդ եւ փառավորենք քո անունդ, որ երկինքն ես։ Այո, դեր, այսօր եկած ենք քեզի հետ հանդիպելու, կխնդրենք հիմա մեր ամեն աստեղ գտնվում ենք մեկ անձի սրդին թուն տպչիս, թուն խոսիս եւ քու ներկայությունդ հայտնիինես։ Կխնդրենք, որ օրդնես բոլոր ներկաներս մեր դեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Անձի դուրսի քալի թե Եվ սրբարաներ, զովիս է ամենատի, ուզեր դեր դեմ կտեսներ, անցուր ժողովքի մեջ են, Եվ աշտամուկ են, ծարավեր քո արդարության, այմ միակ դեմ ես կուզեմ, դար ներսից սրբություն, սրբության ծան, դար ներսից կարնում ին արույնով, Սրբարաներ, զոհի սեղանեն անդի, կուզեն դեր դեմ կտեսներ, կանցուր ժողովքի մեջ են, Եվ աշտավունք են, ծարավեն քո արդարության, այմ միակ դեմ ես կուզեմ, դար ներսին սրբություն, սրբության ծան, դար ներսից կարլուկին արույնով,
sul pochi, da bitu opus co celutia, sul pochi, lo savori sul sanino, che le tu, tu incita nuda notia, a te tu, iniziam chi avvincerò. Yeah.
ser ashari yes come zarkit kosnem sireri kosarti invoking come in canto come chemo suma pre aratskes invoking come mi miai come suma ma pre che sama invoking come in canto Վերջին պատկամի մեջը հանդիպեցանք Մովսեսի, որ 40 օր դերոջը հետ, դերոջը ներկայության մեջ ժամանակ անցուց։ Եվ այնտեղ Մովսես խոսակցություն ունեցավ Աստուծո հետ, որովհետև
Իսրայելի ժողովուրդը մեղ կործածեր եւ Աստվածը սա պիտի փնաճնչեմ եւ քեզ մով նոր սերունդ պիտի հանեմ եւ քեզի պիտի դանիմ խոստացյալ երկիրը։ Եւ Մովսեսը սա դեր եթե թուն մերը չեր տաս ես չեմ ուզեր այստեղեն շարժի։ Մովսես շատ լավ հասկացած էր Տերոջ ներկայության կարևորությունը իր կյանքի ներս։ Եվ սավ աղոթեց Աստուծո ասելով, ով դեր ցուցուր ինձ քու ճամփաներդ։ Եվ մենք ասենք թե շատ լավ է գիտնալ Աստուծո գործերը, բայց շատ ավելի լավ է գիտնալ Աստուծո ծևերը, Աստուծո գերբերը։ Եվ Աստուծո ճամփան, Աստուծո գերբերը գիտնալ կնշանակե ինչու գնե Աստված, ինչ որ գնե։ Եվ ադիգա մեզի ավելի հոգևոր բարձունքներ կդանի, որովհետև երբ որ հասկնանք Աստուծո միտքը, Աստուծո սիրտը, եւ գիտենք ինչու գնե Աստված, ինչ որ գնե, կընթանանք ուղիղ ճամփան, շիդակ ծևը կփռնենք եւ մենք կգնանք հոգեորգյանքի մեջ ավելի բարձունքներ ելնել։ Սամոս 103:7-ը գսե, Աստված ճանցուց իր գործերը Իսրայելի որդիներուն, բայց Մոսեսի ճանցուց իր ճամփաները։ Մենք այսօր ինչ գիտենք։ Աստուծո գործերը, թե ոչ Աստուծո ճամփաները, ադի բիդի փնորոշե մեր հոգևոր կյանքին մագարտակը։ Երբ որ Մովսես 40 օր լեռան վրա Աստուծո հետ ժամանակ անցուց, Աստուծո մասին ավելի խորունկ հասկացողությամբ եկավ, երբ լեռնեն վարիչավ, շատ ավելի լավ կհասկնար հիմա Աստուծո եւ Աստուծո գերբերը եւ ինքը գիտավ թե Աստված ինչ գուզեր ունել իր միջոցով եւ Իսրայելի ժողովրդին, եւ ինքը որ ընդրված էր այս ժողովուրդը Եգիպտոսե երկրեն հանել եւ Կանանու երկիր դանել, շատ ավելի լավ հերապատկեր ուներ հիմա, որովհետեւ Աստուծո հետ ժամանակ անցուց։ Գուզեմ գարտալ այսօրվա մեր ընթերցանությունը, որ Ելից 34:20-ին 35 համարներն են։ Գուզեմ գարտալ միասին մտի գրեք, որովհետև մեր պատկամ այնտեղն է 28-ն սկսյալ։ Մովսես հոնգ եցավ դերոջը հետ 40 օր 40 գիշեր։ Ոչ հաց կերավ, ոչ ալ ջուր խմեց։ Տախտակներուն վրա ուխտին խոսքերը գրեց, այսինքն 10 պատվիրանքները։ Երբ Մովսես լեռնեն իջավ, վկայության երկու տախտակները իր ցերքն էին։ Մովսես իր երեսին մորթին լուսապայլը լալը չերքի դեր։ Երբ Տերը իրեն հետ խոսեցավ, Ահարոն ու Իսրայելի բոլոր որդիները տեսան Մովսեսը։ Անոր երեսին մորթը լուսապայլ էր, ուստի անոր մոդենալու վախցան։ Բայց Մովսես կանչեց ծանոք, Ահարոն ու ժողովրդին բոլոր իշխանները դարձան անոր ու Մովսես խոսեցավ անոնց հետ։ Անգե յետքը Իսրայելի բոլոր որդիները մոդեցան։ Պատմեց անոնց ամեն ինչ, որ Տերը խոսեր էր իրեն սինալերը։ Մովսես մինչև անոնց հետ խոսելը լմցնելը իր երեսը քող դրավ։ Բայց Մովսես Տերոջ առջև անոր հետ խոսելու մտածածանը մինչև դուրս ելելը քողը գվերցներ։ Յետքը դուրս գելեր եւ իրեն պատվիրածը Իսրայելի որդիներուն գհայտներ։ Իսրայելի որդիները Մովսեսին նայցան, դեսան թե անոր երեսին մորթը լուսապայլ էր։ Մովսես իր երեսը քողով գծածկեր, մինչև անոր հետ խոսելու մտնելը։ Այստեղը գտեսնենք մեկ ճշմարություն, որ շեշտեցինք, կսե դերոջմեն ինչ որ հասկացավ Իսրայելի ժողովրդին հայտնեց եւ Իսրայելի ժողովրդին բացատրեց։ Ասի գաբադացավ, որովհետեւ Մովսես դերոջը հետ ժամանակ անցուց։ Անգևերջը մինչ այս պատմությունը կգարթայինք, լուսապայլ փարը շատ գրտնվեցավ եւ անսովոր փամը բադայեցավ Մովսեսի։ Այս հանդիպումը, որ ունեցավ Աստուծո հետ, այլափոխող հանդիպում եղավ Մովսեսի համար։ Իր սիրտը փոխեց, իր հասկացողությունը փոխեց Աստուծո հանդեպ եւ իր ներսիտին այնքան աստված էր, որ թուրսեն աբացույցը երևացավ իր թեմքին փայլելովը։ Գսե իր թեմքը լուսապայլ էր եւ Աստուծո փառքովը գփայլեր։
Այնքան գպայլեր, որ ստիպած էր երեսին վրա քող դնել, որովհետև Իսրայելի ժողովուրդը իրեն երեսին չէին գնարնային։ Եվ այսպես սկսե Աստուծո պատվիրածները իրենց հայտնեց երեսին վրա քող մտնելով։ Մովսեսի գյանքը այնքան այլափոխված էր, որ երբ որ խոսեցավ, մարդոց ուշադրությունը գրավեց։ Հետաքրքրական է այստեղ այս պատկերը։ Անգի առաջալ Մովսես խոսած էր, սակայն այնքան ուշադրություն չէին նրանց, միշտ մեկը քանքադեր, մեկը փամը գսեր և քիչ մի խելք ու դային իրեն, բայց այս անգամ, որ Մովսես խոսեցավ, ամենը պերանին պած իրեն մտի գրին, մարդիկ լսեցին։ Եվ Բողոս Արաքյանը գպացադրե մեզի 2 Կորինթացից 3:7-8-ի մեջ, թե ինչ պատահեցավ Մովսեսի։ Եվ գսե, իսկ եթե քարերու վրա փորագրված մահվան սպասարկությունը այնքան փառավոր եղավ, որ Իսրայելի որդիները չէին գնար ակնաբիշ նայիլ Մովսեսի երեսին, անոր թեմքին բայձարության պատճառով, որ պիտի ոչնչանար, ուրեմն որքան ավելի փառավոր պիտի լա հոգին սպասարկությունը։ Եվ Բողոս Արաքյալ այստեղ խոսի մեր մասին, այնադեմ Մովսես ժամանակ առ ժամանակ գերթար Աստուծո հետ խոսելու, իսկ Բողոս Արաքյալ գսե, երբ որ այնադեմ այսքան այլափոխություն հարաճբերավ Մովսեսի գյանքին ներս և մարդիկ չգրցան Մովսեսի երեսին նայիլ, ինչ պիտի պատահի արդյոք, մենք որ հիմա Սուրբ Հոգին ունինք մեր մեջը, եթե Սուրբ Հոգին մեր գյանքերը այլափոխ է, մարդիկ որքան մեզի մտիկ պիտի ունեն, և մեր թեմքին փայլելեն արդեն մեզի ուշադրությունին պիտի գրավե։ Եվ Մովսեսի եղածը Բողոս Արաքյալ օրինակ մը գործածե, թե ինչ կրնա ըլլալ, եթե Սուրբ Հոգին զորությունը մեր գյանքերում մեջ գործե։ Եվ երբ որ Սուրբ Հոգին գործե մեր մեջ, երբ որ մենք սկսենք խոսել, մարդիկ որքան մեզի մտիկ պիտի ունեն, երբ կխոսենք Հիսուսի մասին, երբ կխոսենք Աստուծո թագավորության մասին, մարդիկ ուշադրություն պիտի դարձնեն։ Մենք մեկ առավելություն ունենք Մովսեսը, անալ այս է, որ ամոր գպրգվի, վերստին ծնունդ կունենա, ամիջապես Սուրբ Հոգին գուկա և իր մեջը գպնագի, և այդ Սուրբ Հոգին մեր մեջն է մինչև վերջ։ Բայց արդյոք ինչու համար այն փայլքը մնայուն չէ, ինչպես Մովսեսի երեսին վրա փայլքը մնայուն չեղավ։ Չեմ գիտեր Մովսես որքան բայձար թեմք ուներ, կամ թե կեղեցկա թեմ էր, կամ թե ոմանց երեսը արդեն նայսն է, կեղեցկություն մգա, այսպես փայլունություն մգա, թերևս Մովսեսն ալ անակ ֆորոջենիկս են, այդ տեսակ մեկն էր, բայց այստեղը շատ հստակ գնե, թե անգի ավելի փամը պատահած էր Մովսեսի։ Այս փայլունությունը, որ գար Մովսեսի երեսին վրա, քերտնական փայլունությունն էր։ Եվ այսօր մենք, որ Սուրբ Հոգին ունինք մեր մեջը, Աստուծո ներկայությունը մեր մեջն է, Աստուծո խոսքը հստակ գնե, թե մենք պետք է փայլենք ամենադեմ։ Հիսուս ինչ ասավ, թուգեք աշխարի լույսը, լույսը ինչ կնե, կփայլի, ուր որ երթա, լույս կուտա։ Եթե Սուրբ Հոգին մեր մեջն է, Սուրբ Հոգիով գաբրինք կքալենք, առաջնորդվինք, ինչ պետք է լա մեր շուրջը, լույս դրվի։ Եվ Մովսեսը երբ որ եկավ, լերեն վարիչավ, կտեսնենք, որ իր երեսը կփայլեր։ Եվ մենք, որ Սուրբ Հոգին հետ կքալենք, մեր գյանքերն ալ, մեր երեսներն ալ միշտ պետք է փայլին։ Ժողովուրդը շատ հստակ գիտեր Մովսեսի փայլունը լալը, որովհետև մի քանի անգամ ելավ իջավ, և հայտնի եղավ, թե ամեն անգամ, որ Մովսես Աստուծո ներկայության մեջ կերթար, այնադեմ իր երեսը կփայլեր։ Ինչ գեղեցիկ պատկերմ այսօր մեզի համար։ Եվ որ Աստուծո ներկայության մեջ ենք, Աստուծո ներկայության մեջ կքալենք, ինչ պիտի պատահի մեզի, պիտի փայլենք։ Ինչ գեղեցկություն, Աստված մեզի շնորած է, ուղղակի բարքեր մնե այս մեկը։ Երբ ժողովուրդը
տեսավ, գսեր, համար գարտացինք, երեսը կողով ձացկեց, եվ անգադեն, որ գերթար ետ աստուծո կողով գսեր, գմտներ աստուծո ներկայության մեջ գերթար, անոր հետ խոսելու մտած ադենը գսեր, կողը երեսեն գհաներ, եվ անգամ եվս այդ պայծարությունը գստանար աստուծո պարկեն. Եվ ասի գա, այս փորձարությունը, որ Մովսես ունեցավ, ժամանակ մտևեց, երբ որ լերեն վարիչավ, կործը գադարեց լերան վրա աստուծո հետ ինչ-որ պիտի ներ, աստուծո գամքը գադարեց, աստուծո գերբերը, աստուծո պատկամը ստացավ, գսեթե այլևս իր երեսեն պայլունությունը կնաց։ Բայց ձեզի պամ մսեմ, հագարակ որ ինքը այդ պայլունությունը գործունցուցած էր, դագավին մարդոց էտ խոսած ադենը կողը գտներ, որովհետև ինքը չեր գիտեր, թե իր երեսին պայլունությունը կացած էր։ Արդյոք երբ պայլունությունը կնաց, որովհետև կողը որ տրավ, պարզապես ժողովուրդը չեր տեսներ։ Ժողովուրդն էր, որ պիտի սեր իրեն երեսը գպայլեր կամ ոչ, ինքը չեր գիտեր իր երեսին պայլունալը։ Առաջին անգամ որ իջավ, ժողովուրդն էր, որ Ահարոնը եւ ժողովուրդը գսե, երբ որ տեսան իր երեսին պայլունությունը, ասին թե չեն կրնարկեզի նայել, երեսը այն ադեն կողով ծածկեց։ Ուրեմն հոս ճշմարտություն մը գա, որ գուզեմ լավ ուշադրություն ունենք։ Երբ որ մեր պայլունությունը գերթա, մենք չենք անդրադառնալ։ Ուրիշներն են, որ կտեսնեն այդ պայլունությունը մեր երեսին վրա են երթալը։ Ուրիշներն են, որ մեզի պիտի սեն, թե երեսնից կպայլի կամ պիտի կամ չպայլիր։ Ուրեմն, քանի որ չենք գիտեր, երբ պայլունությունը գերթա, բայց գիտենք, թե ինչ են պայլունությունը գուկա, ինչ պետք է ենենք միշտ, աստուծո ներկայության մեջ մնանք։ Որպեսի չխապվինք և չխապենք։ Այսօր շատեր կան հավատացյալներ, իրենց երեսին պայլունությունը գործունցած են, և Գաբրին այնպես թե դագավին գպայլին դերոջ համար, բայց մարդիկ կանդրադառնան, կտեսնեն, գսեն, «Փամը սխալ գա»։ Այս անց ժամանակին երեսը գպայլեր, պերանեն անուշ խոսքեր գելեր, ամենուն գսիրեր, ամենուն հոգ կդաներ, այսօր գպարգանա, այսօր կանկատներ ունի և պայլունությունը կացած է։ Քանիներս այսօր մեր պայլունությունը արդյոք գործունցուցած ենք։ Շատ թյուրին է, գիտեք, պայլունությունը գործունելը, շատ բարձ բաներով կսկսի։ Եվ գաբ ունի աստուծո ներկայության դերից, ինչպես ասի, և ուր մենք կանտիպինք աստուծո ներկայության, ամենա հիծած դեղերնից, որ ամենքս գուկանք ավակվինք, ուր է, ոս։ Աստուծո դաջարի մեջ, աստուծո ներկայությունը կա։ Եվ փորձը մեկ երկու անգամ եկեղեցի են բացակայիլ, լադիգա գիրագի կամ չորեք շաբթի, շատ չանցած երբեք պիտի չսկաս, թե որ օրն է և ինչ կպաղծնես։ Եվ այսպեսով պայլունությունը շատ թյուրությամբ կրնակ գործնցնել։ Եվ բոտ Մոսես աս պայլունությունը ստանալու համար մի քանի պաներ պետք էրներ։ Այս կրխունը սկիսպը ելից 35-34 մի քանի պաներ գբադային, և մեզի այս գետերը գրնան օգնել, որպեսի միշտ աստուծո ներկայության մեջ պայլունություն ունենակ, այլ պայլքը մեր վրա մնար։ Առաջին, Մովսես երրորդ համարի մեջ գսե, երբ որ լերը պիտի ելեր, աստված իրեն ասավ, որ մեկը հետը չկա, առանցին ելիր, հոս մեծ ճշմարտություն մգա։ Ուրեմն աստուծո ներկայության մեջ երթալու համար զատվիլ մը պետք է։ Ասի գա երրորդ անգամն էր, որ Մովսես լերը գելեր, որովհետև առաջին անգամին, երբ որ լերը ելավ, ինչ պատահեցավ,
այն դախտակները, որ հետ ուներ, 10 պատվիրանքները վարիչավ, և դեսավ թե ժողովուրդ արդեն մոլորած էր, իրենց խորտ կբաշտեին, և դախտակները նետեց և գոդրեցավ, և այդ պատվիրանները, որ ինք աստուզմի առած էր, չգրցավ ժողովուրդին փոխանցել, ասի երկրորդ անգամն էր, որ գել էր, այս անգամ դերը շատ հստակ գրավ նորեն իրեն, որ երբ որ լեր գել ես, առանցին ելիր, երրորդ համարի մեջը. Այո, հավաքական աղոթել, հավաքական խորհրդակցիլ, հավաքական հաղորդակցիլ իր դեղ ունի եկեցի մեջ, բայց անգե ավելի դեղ մգա, որ թուն և աստված առանցին պետք է լակ։ Աստուծո հետ որքան ժամանակ կանցնես, իր խոսքը գարտալով, իրեն աղոթելով, այս է աստուծո հետ հաղորդակցիլ և աստուծո ներկայության մեջ լալ, որովհետև Աստված կուզեր մեզի խոսիլ, եթե պայլունություն բիդա, իր խոսքով պայլունություն մենք կրնանք ստանալ։ Եվ եթե միան մենք կխոսինք, շատեր գան միան կխոսին Աստծով, կբատմեն ծանգ մունին, ամեն որ ադոր վրա են վերեն վար, մեկը չեն որնար, գաղոթեն, բայց Աստծով մդիկ ընելու, լսելու ժամանակ չունին։ Սիրելներ, զատվիլ մգա Աստծով սերտ հարաբերություն ունենանք։ Սուրբ Գիրքի մեջ կտեսնենք, երբ որ սերտենք, երբ Աստված մեգումը պիտի կործածեր իր կամքին համար, կտեսնենք, որ զադեց անոնց իրենց դեղերը։ Թանիելի բարակային Պապելոն դարավ, հոնդեղը իրեն այդ հայտնությունները տվավ, այդ տեսիլքը տվավ, թե ինչ պիտի պատահեր Աբակային։ Եվ նույնպես կգարտանք Հովհաննես Առաքյալի ժամանակ, Հովհաննես Առաքյալը Պատմոս կղզին դարավ, դեմը որ մեկը չի գար, հոնդեղը Աստված իրեն հայտնություն քիրքը տվավ, և Աստված եթե պիտի քեզի պամը հայտնե, քեզի պամ պիտի սե, անիկա գնե առանցնության մեջ, իրեն հետ զատվելով, իրեն հետ ժամանակ անցնելով զատեն։ Մենք ժամանակ պետք է դանք աշխարհը զատվելու, որ միան մենք և Աստված ըլանք միասին։ Երկրորդ բանը, որ Մովսես պետք էր ուներ, անալ պատրաստություն կատարեր Աստծո լերը ելնելու։ Երկրորդ համարի մեջ գսե Աստված իրեն ասավ, որ արդուկանուխ պատրաստվիր և լերը ելիր, բարձրը, իմ քովս։ Կուզեմ ուշադրություն ունենաք, որ Մովսես ինչ էր ավ այստեղը, արդուկանուխ ելավ ծատկելով մեկ կտոր վեր մակլցեցավ, եթե այդպես լար, ինչպես գսենք երբեմն, այսինքն առանց որոշելու, առանց ծրակրելու, երբեմն պաներ գնենք, եթե Աստուծով այդպես մի դերտաս, կեզիս եմ բիդի չէ ասնիս, Աստուծով ներգայության մեջ բիդի չգրնաս մտնել։ Այդ լերը մակլցելու համար Մովսես պատրաստություն պետք է կատարեր։ Ամենը առաջ պետք է հանգչեր գիշերմը առաջ, որովհետև արդուն բավական մակլցելիք տեղ ուներ։ Մենք շատ անգամ գիրակի առավոտ կուքանք եկեղեցի, շաբաթ իրիգուն մինչև ժամը 2-3 արդուն ենք, գիրակի գասնինքոս, ոչ պատրաստենք, ոչ բան, խոսքը գլավ, թերևս աչկերնիս բաց է, թերևս կլսենք, բայց չենք հասկնար, որովհետև մեր մտքերը պատրաստ չեն Աստծո խոսքին։ Անգե ավելի լերան վրա մակլցիլը իր արգելքներ ուներ, պետք է քարերու վրա, ժայրերու վրա են մակլցեր, և մենք շատ անգամ հարցեր ունինք, նույթեր ունինք, Աստծո մոդենալն առաջ պետք է զանոնք լուծենք, մենք եթե գուզենք կակատը ասնիլ լերան, պետք է այս պաները գարկի տնենք նախկան Աստուծո ներկայության մեջ երթալու։ Եվ վստահ եմ, որ Մովսես աստծած էր Աստուծո սրբությունը, թե Աստուծո սրբության մեջ մեղ չի գրնար գնալ, և օրը առաջ աղոթքով և խոստովանությամբ պատրաստված էր իր բոլոր սխալները Տերոջը խոստովանելու, որովհետև Աստուծո այդ ժամադրություն ուներ հաջորդ առավոտ։ Թուն ժամանակ կուտաս
պատրաստվելու Աստծո հետ հանդիպելու համար։ Այսօր այս պաշտամունքին չկալեն առաջ աղոթեցիր, պատրաստություն տեսար, պատրաստվեցար Աստծո հետ ժամանակ անցնելու, ինչպես Մովսեսի օրինակը դվի, շատ բաներ կան Աստծո ներկայության մեջ երթալու, պետք է նախ անոնք կարգի տնենք, որպեսզի գարնանք Աստծո ներկայության մեջ Աստծո փառքը վայելենք։ Երրորդ, ակնկալությունով Մովսես վերելավ։ Ակնկալություն ուներ, որ դերը իրեն դասը պատվիրանքները պիտի դար։ Ակնկալություն ուներ, որ դերը պիտի հանդիպեր իրեն։ Եվ այսօր մենք, երբ որ գերթանք Աստծո ներկայության մեջ, ակնկալությունով գերթանք արդյոք, թե ոչ գերթանք երթալուս իրեն, ասենք նայենք ինչ պիտի ասված։ Պամսեն է լավ է, չսեն է, կաշապատնորեն մի դերթամարտեն։ Իրապես, ակնկալությունով դերոջ ներկայության մեջ գուքանք, կակնկալենք, որ դերը այսօր իմ սրդիս պիտի տպնա, եթե ակնկալություն չունիս, Պամը մի ակնկալեր, որ գիտարնես հետը տանելու, որտև առանց ակնկալության եկար։ Եվ մենք, եթե ակնկալություններով գուքանք, եւ նաեւ պատրաստություն տեսած ենք աղոթքով դերոջ ներկայության մեջ գալու, գիտենք, որ դերը մեծ բաներ կարող է անել, եւ այդ մեր ակնկալությունները դերը կարող է լեցնել։ Չորրորդ, ութերորդ համարի մեջը կտեսնենք, որ Մովսես խոնարհեցավ եւ պաշտեց դերը, իր լերը մակրցել են առաջ։ Խոնարհեցուց ինքսինք Աստուծո կամքին։ Այսօր, երբ որ եկար Աստուծո հետ ժամանակ անցնելու, Աստուծո ներկայությունը վայելելու, վերապերմունքը եղավ, որ իմ կամքը չէ, այլ քո կամքը, որովհետև ասիկա մեծ բան կփոխի մեր կյանքերը ներս։ Շատ անգամ պատրաստ ենք, ամեն բան գնենք, գուզենք Աստուծո ձայնը լսել, բայց երբ որ Աստված խոսի, պատրաստ չենք Աստուծո կամք գնելու, որովհետև մեր հաջել, մեզի հաջելի չէ, կամ թե մեր քեֆին չի կար։ Ասալ ուրիշ մեկ կետ մնե Աստուծո փառքը վայելելու։ Եվ հինգերորդ, ինքը հնազանդեցավ Աստուծո։ Չորրորդ համարի մեջ կսե, Աստված իրեն սա, որ տախտակները պատրաստե եւ հետը փեր, որովհետեւ հոնդեղը դասը պատվիրանները պիտի դար իրեն։ Եվ Մովսես հնազանդեցավ այս մեգնելու։ Աստված ընդրած էր Մովսեսը, որպեսզի Իսրայելի ժողովուրդը ինք Եգիպտոսի երկրեն հանե։ Եվ Եգիպտոսի երկրեն հանելը այսօրվա օթանամներում պես չէր, որ կնստեինք Կահիրեի մեջ, հաջորդ օրը Երուսաղեմ մի քանի ժամեն Կահիրե գասնեինք եւ գիչնեինք։ Այդպես պիտի չլար այս Եգիպտոսի ելելը։ Ժամանակ պիտի առներ եւ հարցեր պիտի պատահեին։ Եվ այս բոլորի մեջ Մովսեսը Աստուծո գերբերը, ծևերը պետք է գիտնար, որ այս 2 միլիոնի չափ ժողովուրդը շիդակ ճամփով առաջնորդե իրենց խոստացված երկիրը։ Գնաք Երևագայել, եթե Մովսես Աստուծո խոսքին մանրամասություններուն ուշադրություն չներ ամեն անգամ, որ Աստուծո հանդիպեցավ։ Բարձաբես, միանթե եթե առնենք Խորանին պատվերները, որ դերը դվավ, որ ինչպես Խորանը պիտի շինե, մանրամասություններ կար անդեղը, եթե մեկ մանրամասություն սխալ արածլար Մովսես, այդ Խորանը սուրբ պիտի չլար, Աստուծո ազածին պես պիտի չլար։ Եվ այս բոլոր բաները, որ Աստված դվավ Մովսեսի, Մովսես ուշադրությամբ մտի գրավ եւ հնազանդեցավ եւ փոխանցեց ուրիշներուն։ Տերևս իմ ամտքիտ մեջ ուսես, անի Մովսես էր, Մովսես մարգարե էր, ամենամեծ մարգարեները մեկը, այլափոխության լերան վրա Հիսուսի հետ ինքը երևացավ Եղիայի հետ։ Ես ով եմ որ, ես ոչ առաջնորդ եմ, ոչ ասինչ եմ, ոչ անինչ եմ։ Ինքը ստիպված էր Աստուծո լավ մտի գնելու։ Ես այնքանալ արժեքավոր, կամ թե կլուխ
կորձոց մեկը չեմ, շատերը գսեն, ովոր գկարոզի ադիկա հոգտողն է ատպաներուն, մեզի թողդա, ձեզի պամս եմ, որ կան գարևոր է կութիր կտկեզի համար Քրիստոսի մարնին մեջ։ Կիտեք, որ մենք ամենքս Քրիստոսի մարնին անդամներն ենք։ Եվ ամեն մեկերնիս բաժին ունինք ընելիք Քրիստոսի մարնի մեջ։ Թերևս թուն մատն ես, մյուսը ծերքն է, մյուսը աչքն է, մյուսը ոտքն է, մեկը եղունքն է։ Ամեն մեկերնիս բարդականություն ունինք և Աստված մեզի տրած է մեր բարդականություն ունելու այս մարնին մեջը և մեր դեղը լեցնելու։ Եթե քեզի համար այնքան կարևոր չէ քու թիրքդ Քրիստոսի ընտանիքի մեջ, արդյոք ուրիշներուն որքան կարևոր պիտի լա թե թույլ ուր գտնվիս։ Մարդիկ Մովսեսին նայեցան, և այսօր անոնք, որոնք գիտեն թե թուն Աստուծո զավակ ես, քեզի գնային։ Հակառակ որ թուն քեզի այնքան պամը չես տեսներ, որ կամ թե կարող չես, կամ թուն այնքան ալ օգտակար չես գնալ, քեզի սեմ, եթե գսես ես Աստուծո դունը գերտամ գիրագի, մարդիկ կուվրատ տարբեր հանգամանք ունին և քեզ մեր պամը գսպասեն, Աստուծո դաջարը կացող, Աստուծո ներկայության մեջ կացող անձը պետք է տարբեր պամ ունենա և գսպասեն քեզ մեր պամը տեսնել, գուզեն քեզ մեր փալքը դուրս գա, որ իրենց խավար ջանքին լույս տա։ Այո, սիրելիներ, մարդիկ մեզի այսօր գնային հոգևոր որոշումներ առնելու համար։ Մենք չենք գիտեր ինչ կծկենք մեր շուրջը, կամ թե ով մեզի գնայի, բայց այսօր մարդիկ կան, որ մեզի գտիդեն, որպեսի մեզ մեզ օրինակ առնեն։ Եթե թուն պատրաստ չես հոգևոր ընդրություններ, որոշումներ առնելու, արդյոք ուրիշները ինչ պիտի տեսնեն քեզ մեզ։ Եվ անկարելի է, որ մենք հոգևոր որոշումներ առնենք, շիտակ որոշումներ առնենք, եթե մենք Աստուծո մոտ չենք։ Այսօր եկեղեցիներ ինչու դժվարություններ ունին, որովհետև կկառավարվին աշխարհային մարդոցմով, որոնք կփորձեն հոգևոր որոշումներ առնել եկեղեցիներու մեջ, և ադոր համար եկեղեցիները են, ինչ որ են, ադոր համար այսօր եկեղեցիներ կկոչվին, որովհետև այս մարդիկը, որ աշխարհային կյանք ունին, Աստուծմե հերու, Աստուծո ներկայությունեն հերու, իրենց համար արդեն Աստուծո ներկայությունը ոչ մեկ արժեք չունի, և ինչ պիտի սորվեցնեն ուրիշներուն, ուրտեղ են այդ մարդ անցիկը, որ պիտի հաջախեն այն եկեղեցիները, պիտի կարենան ստանալ Աստուծո խոսքին զորությունը իրենց կյանքերը ներս, Աստուծո փայլքը ինչպես իրենց ալ պիտի փոխանցվի։ Փառքը Աստուծո, որ Աստված միշտ մեզի երկրորդ առիթ դա։ Այսօր պատրաստ է մեզի անգամ ևս իր փայլքը մեր վրա ծոլացնել, որպեսզի մենք ալ ուրիշներուն ծոլացնենք։ Եթե այսօր գսկաս, որ այն փայլքը չունիս, ինչ որ ժամանակին ունեիր, որչապ ետ որ գուզիտես երթալ, ամենք սալ ունեցած ենք փայլուն ժամանակներ մեր հոգևոր կյանքերը ներս, բայց եթե այսօր անգե բագաս գսկաս, որ փայլքը տքացած է, դերոջը թարցիր։ Այս քայլերը, որ դեսանք Մովսես արավ դերոջը ներկայության մեջ երթալու, թունալ կրնաս այն քայլերը առնել, որովհետև Աստված պատրաստ է քեզի հետ հանդիպելու։ Աստված գուզե, որ թուն փայլիս, ուր որ ալլաս։ Մատթեոս 5:16 գսե, ձեր լույսը այնպես թող փայլի մարդոց առջև, որ տեսնեն ձեր բարի գործերը ու փառապանեն ձեր Հայրը, որ երկինքն է։
But so